Սպորտունը հեռուստաընկերության եթերում լրատվության ժամը դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Արդեն մի քանի տարի է, ինչ Լոռու մարզում եւս բնակություն են հաստատել Սիրիայից եկած մեր հայրենակիցները, նրանց թիվը ժամանակ առ ժամանակ փոփոխվում է։ Մոլորակի ստեղծագործական խումբը հետամուտ է եղել պարզելու, թե ինչ խնդիրներ ունեն Լոռու մարզում բնակվող սիրիահայերը, ինտեգրվել են արդյոք հանրությանը թե ոչ։ Այս ամենի մասին առավել մանրամասն ներկայացվող տեսանյութում։ Լոռու մարզում հաստատված երկու տասնյակից ավելի սիրիահայ ընտանիքների խնդիրները համընդհանուր են։ Սկզբում կեցության, սննդի, հագուստի եւ այլ անհրաժեշտ պարագաների կարիք բոլորն ունեին։ Հայրենակիցներին անհրաժեշտ օժանդակություն տրամադրելու նպատակով մարզում ձևավորված հանձնախումբը որոշակի աշխատանք է տարել։ Անմասն չեն մնացել նաեւ բարեգործական հասարակական կազմակերպությունները։ Պետությունը մեզ որպես հայ, որպես ասկագից շատ իր աջակցությունը արեց։ Սահակա Կիլյանն է, ով կյանքի ավելի քան 60 տարիներ է ապրել եւ աշխատել է Սիրիայի Հալեփ քաղաքում։ Առաջին անգամ Հայաստան եկել է 12 տարի առաջ բուժման նպատակով։ Մեկ անգամ հայրենիք ոտք դնելուց հետո սկսել է պարբերաբար այցելել։ Մի օր վերջնականապես Հայաստան տեղափոխվելու մտադրությամբ, բայց իրադարձությունները ցանկությունից առաջ են անցնում։ Սիրիայում սկսված պատերազմը ստիպում է Հայաստան վերադառնալ 2011 թվականի դեկտեմբերի 27-ին։ Նախապես մայրաքաղաքում հաստատված Ակիլյանների ընտանիքը կարճ ժամանակ անց տեղափոխվում է Լոռու մարզ, բնակություն հաստատում Սպիտակում։ Այստեղ էլ Սահակ Ակիլյանը փորձում է ձեռներեցությամբ զբաղվել, հիմնում է Պանժի արտադրամաս։ Նպատակներ այնպիսի գործունեություն ծավալել, որով Հայաստանում չէին զբաղվում։ 9 տեսակի պանիրը նախատեսված էր հալեպահայերի համար։ Նախնական արդյունքները ոգևորիչ էին, բայց ինչ-ինչ պատճառների ազդեցության տակ գործունեությունը դադարեցվում է։ Իմ, այսինքն, գործի մեջ, գործի արդյունքի մեջ հաջողելուց հետ անդրադարձա, որ դժբախտաբար այդ ցախողեցա այդ գործի մեջ։ Եվ բավական դժեցի նյութապես շատ բանով։ Վարկի տակ կքած եւ առողջական խնդիրներ ունեցող Ակիլյանին Վանաձորում արդեն շատերն են օգնության ձեռք մեկնում։ Երկու տարուց ավելի է կենսաթոշակ է ստանում, բայց նյութական դժվարությունները չեն նահանջում։ Ակիլյանը, որ նաեւ տեսողության հետ կապված խնդիրներ ունի, Վանաձորում խնամում է 96-ամյա մորը։ Տիկին Մարին 1 տարուց քիչ ավելի է, ինչ Հայաստանում է գտնվում։ Ասում է, ամբողջ կյանքում երազել, բայց արդեն հույսը կորցրել էր, թե երբևէ հայրենիքում կլինի։ Հիմա թեև չի տեսնում, բայց հայրենիքի շունչն ու մարդկանց բարյացակամ ամուսինը շատ լավ է զգում։ Լավ է Հայաստան, արդեն եկած օրս ես եղբայրս Լիբանան է, Սիվոր գարո այչ մի գինար եկուր, շատ հաճելի դեղ է, թե եպանը չտեսը, բայց կոհ եմ։ 96-ամյա կնոջ ցանկությունը մեկն է ստանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Համապատասխան փաստաթղթերի բացակայության պատճառով Տիկին Մարիի ցանկությունը 1 տարուց ավելի է չի իրականանում։ Տիկինը, սակայն, խոր հավատով է լցված, ասում է, Սիրիայում իր կյանքն ավարտված է, մինչև վերջին շունչը պիտի ապրի հայրենիքում։ Սիրիահայ ընտանիքների գերակշիռ մասը բնակություն է հաստատել Մարզկենտրոնում։ Մասնակիտությամբ բժիշկ երկու սիրիահայ էլ ապրում եւ աշխատում են Ստեփանավանում, չնայած նրան, որ ընտանիքները մայրաքաղաքում են հաստատ Սիրահայերի հիմնախնդրով զբաղվող ներկապային ունենք Լոռու մարզային հանձնախումբ, ես նույնպես այդ հանձնախմբի անդամ եմ, եւ հանձնախմբում ընդգրկված են ոչ միայն պետական, այլև հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ, եւ ամիսը մեկ անգամ ըստ անհրաժեշտության հանձնախումբը մարզպետարանում կազմակերպում է հավաքներ, նաև ավելացնեմ, որ մասնակցում են նաև հենց սիրահայ ընտանիքներ, եթե լինում են նման խնդիրներ։ Խնդիրների շրջանակը այսօր էլ գրեթե չի փոխվել։ Սիրահայերն այստեղ ունեն այն նույն հիմնահարցերը, որն ունի լոռեցիների զգալի մասը։ Գերխնդիրը աշխատատեղերի բացակայությունն է, որի պատճառով ներգաղթած ընտանիքների մեծ մասը տեղափոխվել է մայրաքաղաք, որտեղ աշխատանք գտնելն անհամեմատ դյուրին է։ Մյուս մասը բռնել է երրորդ երկիր տեղափոխվելու ճամփան։ Հիմնականում արհեստով ընտանիք պահող սիրահայերից ոմանց զբաղվածության պետական ծրագրերի միջոցով հնարավոր է եղել աշխատանքով ապահովել, վերջիններիս թիվը, սակայն, փոքր է։ Հայաստանում հաստատված սիրահայերի մի զգալի մասն էլ ընտանեկան փոքրիկ բիզնեսով է զբաղվում, հիմնականում առաջարկելով ծառայություններ սննդի ոլորտում։ Լոռու մարզում եւ կոնկրետ Վանաձոր քաղաքում սիրահայերի հիմնախնդիրներով զբաղվող պատասխանատուների վստահեցմամբ սիրահայերը վաղուց ինտեգրվել են հասարակությանը։ Այլ հարցը, որ այսօր վերջիներիս խնդիրները գրեթե նույնական են հայաստանաբնակ հայրենակիցների խնդիրների հետ։ Սիրիայի ընտանիքները առայժմ ներկապահին
Վանաձոր համայնքում պետք է ասեմ, արդեն ինտեգրվել են, հաշվարվել են ամեն մեկը տարբեր հասցեներում, եւ ինչպես մյուս վանաձորցիները նման ապրում են իրենց կարելի ասել կյանքով, եթե ունենում են հիմնախնդիրներ, իրենք այդ խնդիրները բարձրացնում են մարզային կտրվածքով, եւ մենք այդ խնդիրները այդ հաշնախմբում փորձում ենք լուծենք։ Լոռու մարզում վերլուծվել են սիրահայերի կրթական խնդիրները եւս այս առումով պատկերը գոհացուցիչ է։ Դպրոցահասակ երեխաների թիվը փոքր է, խնդիրներ չկան, վստահեցնում են մարզային հանձնախմբից։ Ընդհանուր առմամբ Հայաստանում ու Սիրիայում բարքերի ավանդույթների զգալի տարբերություններին սիրահայերը Հայաստանում իրենց տանն են զգում, վստահեցնում է հալեպահայ Սահակ Ակիլյանը։ Եթե Սիրիայում իրավիճակը փոխվի, խաղաղի։ Չկա, չեմ գնա, գիտեմ, ասեր արդ, շատեր դալիս են։ Նու տեղս փոխվի, շատեր կգնան, շատեր էլ գնացին, բայց ես կմնամ այստեղ, որովհետև իմ մտածությունը ես փոքր տարիքից երազել եմ ապրել Հայաստանում։ Ինձ համար իրան ոչ բացասական երևույթներ մեկ կողմ, հայրենիքը ինչ էլ լինի, այդ շքաղությունները, պատճառը, միշտ ասում եմ, թե այստեղ հայրենիքս է, ես իրավունքը այս երկրից շքողելու, ուր էլ գնամ, այս հարազատությունը, այստեղ շատ դյուրությամբ կարող է մարդկանց հետ շփվել և մարդկանց հետ մտեր մանալ։ Ակիլյանի խոսքով հայրենիքը մեծագույն արժեք է ոչ միայն սփյուռքահայերի, այլև հայաստանաբնակների համար, և հույսը չպետք է կորցնել, որ հայը մի օր ապրելու է իր երազանքների հայրենիքում։ Գոհար Մովսիսյան, Վլադիմիր Ավոյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Մոլորակ լրատվականի շրջանակներում շարունակվում է Վանաձորը սրտում հեռուստանախագիծը։ Հերթական պատումը Վանաձորը սրտում Ջուլիետա Ջոկլինյան։ Շերվա տերը եւ գերի կթափարեմ ես անկում մինչև առավոտ ավատարի իմ ընկեր ինձ տար նրա անկեղծ պետք է լինեմ, չէ, ես չգիտեմ դրանից ինչ, ես Վանաձորը երբեք չեմ սիրել, տեսեք, այնքան չեմ սիրել, ինձ համար տպավորություն եղել, որ Վանաձորը քաղաք է տանիքով։ Ջուլիետա Ջոկլինյանը ծնվել է Թբիլիսիում, ծառայողի ընտանիքում, դպրոցական տարիքում տեղափոխվել է Հայաստան և սովորել ու գերազանցությամբ ավարտել Իջևանի առաջին դպրոցը, որից հետո ընդունվել է Երևանի Մխիթար Հերացու անվան Պետական Բժշկական ինստիտուտի բուժական ֆակուլտետը։ Բարձրագույն կրթություն ստանալուց հետո Ջոկլինյանը աշխատանքի է անցնում Վանաձորի Հայաստան առողջարանում որպես բժիշկ թերապևտ, ապա աշխատանքային կենսագրությունը շարունակում է ԱՍԱՌ առողջարանում, զբաղեցնելով տնօրենի բուժական գծով տեղակալի պաշտոնը։ 2007 թվականից մինչև օրը զբաղեցնում է Վանաձորի Պետական Բժշկական քոլեջի տնօրենի պաշտոնը։ Ջուլիետա Ջոկլինյանը Վանաձոր տեղափոխվել է 1984 թվականին, ընտանիքն ավելի վաղ։ Դպրոցական Ջուլիետան Վանաձոր կգար, եթե Իջևանի դպրոցում գերազանց աշակերտ չլիներ։ Ընտանիքի բազմաթիվ խնդրանքներին դպրոցի տնօրինությունը այդպես էլ դրական պատասխան չի տալիս։ Ինչև է գալով Վանաձոր, Ջոկլինյանն առաջին բանը, որ անում է, սկսում է մտածել այն լքելու մասին։ Սակայն քաղաքը երիտասարդից ավելի համառ է գտնվում։ Գիրովականցի ամուսինը, 3 երեխա, սիրելի աշխատանք, մի խոսքով, կյանքի ընթացք, որից հրաժարվելը դառնում է առնվազն անհնարին, բայց ոչ թե քաղաքի հետ ստեղծված կապերը, այլ հենց քաղաքն է ժամանակի ընթացքում գերում իր նոր բնակչին, ով իր կյանքն այժմ պատկերացնում է միայն և միայն Վանաձորում, քաղաք, որը իր արժեքներով ու հմայքով գրավում է բոլորին, ընտրյալներին դարձնում իրենը։ Հիմա ես Վանաձորը շատ եմ սիրում, այն աշճան եմ ես արդեն կապվել, որ ինչ ասեմ, ողջ գիտակցական, բայց մեծ մասը գիտակցական կյանքիս արդեն կապված է և շահ կապվում է Վանաձոր քաղաքի հետ։ Սիրում եմ քաղաքը շատ։
Ջոգլինյանը ամենաշատն ափսոսում է այն բանի համար, որ Վանաձորի սիրահարը չի եղել քաղաքի ցախկուն շրջանում։ Հիմա գլխավոր ուղեկիցը լավատեսությունն է։ Մարգարե չեմ, բայց վստահ եմ, որ Վանաձորի վառ գալիքը ավելի քան մոտ է, ասում է Ջոգլինյանը։ Ցավ եմ ապրում։ Տեսել եմ այն Վանաձորը, այն ժամանակ, երբ որ դենց չեմ սիրել այդ Վանաձորը, երբ որ շքերթի էր մայրս մեզ տանում, երբ որ մենք գնում էինք այգի, ես նստում էի եւ մենք 4 երեխա ենք հայրական ընտանիքում, մեր փոքր մեծն է մի դեպտան, իրենք խաղում էին, ես մամայիս հետ նստարանին նստում էի ժամերով, մարդաշատ էր, անգամ ես իմ աշխատանքային 8.5 տարիների ընթացքում ես ակնհայտ, ես շատ ուշ եմ գնում աշխատանքից 7-ին, 8-ին, այս օրերին նաև 9-ին, հրապարակով եմ հասկանում շեն ու դատարկ լինելով, թե ինչքան է այսօր, չգիտեմ, էլի չասեմ, բայց նաև օպտիմիստ եմ այս ամեն ինչ հետ ու այսօր երեմի 5-7 հոգու հետ խոսել ես ասել եմ, «Բերեք հուսանք, սա է, իրատեսնենք, էս է, ընկալենք վաղը լավ է լինել»։ Ժողովուրդ ջան, որ հիմա տրտընջանք դուք ինձ ես, ձեզ ինչ է փոխվել, լավ է լինելու, ես համոզված եմ, գիտեք։ Իսկ Վանաձորի վառ գալիքի համար պատասխանատու են բոլորը կամ առնվազն շատերը։ Պարզապես յուրաքանչյուրն իր տեղում, իր մեծ կամ փոքր չափով։ Ջոգլինյանի ղեկավարած բժշկական քոլեջը 80 տարվա պատմություն ունի։ Վերջին 10 տարիների ընթացքում քոլեջում շատ բան է փոխվել։ Վերանորոգման աշխատանքներից մինչև տեխնիկական վերազինում, քոլեջի պատմության վերհանում եւ այլն։ Կրթօջախը այն բացառիկներից է, որ ֆինանսական խնդիրներ չունի։ Վերջինի համար նախարարությունը բացատրություն է պահանջել։ Ինչպես է պատահել, որ դուք խնդիրներ չունեք։ Հարցի պատասխանը քոլեջի տնօրենը գտնում է թիմային եւ հետեւողական աշխատանքի մեջ։ Ասում է, քոլեջը փոքրիկ Վանաձոր է, որի առաջընթացի ճանապարհի հիմքում բոլորի անձնվեր աշխատանքն ու սերն է, որը ստիպում է մշտապես անել ավելին, որպեսզի ունեցածը պահպանվի, հին քարի վրա դրվի նորը ու որ ամենակարևորն է, պատրաստվեն լավ մասնագետներ։ Դա իմ աշխատողների աշխատանքի արդյունքն է, իրենց լավն է, որ այսօր իմ անվան դիմաց է գրվում, իրենք են չէ աշխատում, հո ես իմ աշխատանքով չի, ես կոորդինացնում եմ, ես ղեկավարում եմ, ես ուղղություններ եմ տալիս, բայց իրենք են չէ օղակներում աշխատում, որ այդ աշխատանքով մենք վերին հարթակում ենք այսօր։ Ուրեմն եկեք միասին կերտենք սիրո քաղաքի լուսապայծ ծառապագան, Վանաձորը սրտում, հանուն Վանաձորի սրտի առողջ զարկերի։ Եկեք բաբախենք Վանաձորի հետ, Վանաձորի պես համար, մշտարթուն ինչպես քաղաքը սիրո։ Ուզում եմ, որ բոլորը լավ լինեն, չգիտեմ, ուզում եմ լավ տեսնել Վանաձորը, ինչ կցանկանա Վանաձորցին, ես ինձ արդեն համարում եմ Վանաձորցի։ Այժմ մեկ մարզական լուր։ Վանաձորում ավարտվել է կրթության և գիտության նախարարության կողմից կազմակերպված համադպրոցական հանրապետական մրցաշարը։ Ֆուտբոլ, վոլեյբոլ, սեղանի, թենիս մարզաձևերում մրցակցել են հանրապետության բոլոր մարզերի, Երևան քաղաքի և Արցախի թիմերը։ Թե ինչպես է հանդես եկել Լոռու մարզի թիմը ներկայացվող տեսանյութում։ Վանաձորում ավարտվեց կրթության և գիտության նախարարության կողմից կազմակերպած համադպրոցական սպորտային մրցաշարը, որին մասնակցում էին Հայաստանի բոլոր մարզերի, Երևան քաղաքի և Արցախի թիմերը։ Մրցաշարը նվիրված է Հայաստանի անկախության 25-ամյակին և անցկացվում է 25-րդ անգամ։ Արդեն 3-րդ անգամ Լոռ մարզկենտրոնում անցկացվող սպորտային մրցաշարը նպատակ ունի երեխաների մեջ սերմանել սերը դեպի սպորտը, առողջ ապրելակերպն ու պատանիների մեջ զարգացնել մրցակցային ոգին։ Կրթության և գիտության նախարարության աշխատակազմի ղեկավար Նաիրի Հարությունյանը նշեց, որ բացի կրթական ծրագրերից երեխաները պետք է զբաղվեն սպորտով և նմանատիպ միջոցառումները խթանում են սպորտի զարգացմանը։ Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարությունը կարևորում է այսպիսի միջոցառումների անցկացումը, քանի որ երեխաները բացի դպրոցական դասընթացներից կրթական ծրագրերը յուրացնելուց բնականաբար իրենք նաև պետք է կրթական ծրագրերը
շարունակեն նաև արտադպրոցական կրթությամբ, սպորտային միջոցառումներով, որը երեխաների առողջությունն է ապահովում առաջին հերթին։ Ֆուտբոլ, վոլեյբոլ, սեղանի թենիս, այս մարզաձևերում տղաների եւ աղջիկների անզիջում մրցապայքարում եզափակի չէին դուրս եկել Լոռու, Կոտայքի, Գեղարքունիքի, Արցախի եւ Երևանի թիմերը։ Դպրոցականների հանրապետական մարզական ֆեդերացիայի նախագահ Արամ Էրաբյանը նշեց, որ այս մրցաշարը նպաստում է մարզիկների զարգացմանը, որոնք առաջիկայում պետք է մասնակցեն միջազգային մրցաշարերին։ Մեր մարզիկները արդեն իսկ իրենց համար դարել է ավանդական այս միջոցառումը, հետագայում են նրանք կարողանում են արդեն մասնակցել աշխարհի առաջնության մրցումներին, այդ իսկ պատճառով ինքը միջոցառում արդեն լուրջ դեր ունի մեր հանրապետության սպորտի կյանքում։ Լոռու մարզպետարանի մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը նշեց, որ այս միջոցառումների անցկացումը լավ հնարավորություն է մարզում էլ ավելի զարգացնել սպորտային կյանքը դպրոցականների շրջանում։ Արամ Ռևազյանը հավելեց նաև, որ լոռեցի պատանի մարզիկները այս մրցաշարի շրջանակներում գրանցել են նաև մեծ հաջողություններ մյուս սպորտաձևերում ևս։ Մարզաձևում այս մրցաշարում այլ նաև տարբեր բնույթի մրցաշարեր են իրականացվում տարվա ընթացքում դպրոցականների շրջանում։ Բոլոր առումներով մենք ավելի մեծ ջանք ենք ներդնում, աշխատանքներ ենք իրականացնում, որպեսզի հաջորդ տարի այդ ձեր թվարկած երկրորդ տեղերը դարձնենք առաջի տեղ։ Մրցումների հերթական փուլում Լոռու մարզի թիմը նվաճեց 2 ոսկե և 2 արծաթե մեդալ։ Մարզիչները անելու են հնարավոր ամեն բան, որպեսզի հաջորդ տարի մեդալների թիվը լինի շատ, իսկ արդյունքները ավելի բարձր։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին Էռնա Անտոնյանի մեկնաբանությամբ։ Իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, մնացեք բարյավ։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 32 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 16, ցերեկը մինչև 26 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 22, ցերեկը մինչև 32 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 18, ցերեկը մինչև 28 աստիճան տաքություն, Ստեփանևանում գիշերը սպասվում 16 ցերեկը մինչև 28 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 23 ցերեկը մինչև 30 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը կդիտվի 25 ցերեկը մինչև 37 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 14-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից հյուրընկալեք հաճախ։